Vrastanum Iranakan aprankneri veradervats arkhelki patjarov hay biznesmennere chen karoganum rusakan shukayi hamar Iranits gnats milk banjaregena anskatsnel Vrastani taratskov. Yete mes 5 or arach zgushasnen 2 or 3 or arach menk Iranum et bernere chenk barna. Gortsarar ankernerits e imatsel arkhelki masin. Iranits rusakan shukayi hamar kivi e impatvirel. Hay Iranakan sahmanin maksazertsvats aprankhe 5 or tor ne chen karoganum anskatsnel vratsakan sahmane. Arkhelki voroshume pashtonapes chen himnavorum. Italiyum hime Iranits chat տարածված բանը այս կորոնավիրուսը է սպայդրությալ, բայց իտալական ապրանքը մտնում է Վրաստան։ Գործարարն ասում է, պարս հանրահաշիվ է իրենց վնասի չափը։ Մի Բեռնատարում 15-ից 20 հազար դոլարի ապրանք կա։ Իր տեղեկություններով սահմանին այս պահին կուտակված է 50-ից 60 Բեռնատար։ Պետությունը նաև վնասներ ունի չստացված հարկերի տեսքով, ինչու, որովհետև պայմանական վերցնեն 50 կոնտեյներ շապատական իրանական ապրանք մաքսաձեռում Հայաստան դուրս է գալի ռուսական շուկայում։ Հիմա այդ 50-60 կոնտեյներ երբ որ մաքսաձեռում էր, բոլոր մաքսը վճարվում էր ուր հայկական բյուջե։ Ըստ գործարարի հարցը լուծելու երկու տարբերակ կա։ Առաջինը կուտակված Բեռնատարների համար 3 հորով բացել սահմանը։ Եվ երկրորդը, որ ավելի խելամիտ լուծում է, կարա 30 կոնտեյներ հավաքվի բանով, ուղեկցումով, այդ 30 ֆուրը անցնեն գնան մինչև հասնեն Վրաստանի սահմանը։ Մեկ այդ կոնտեյները չի բացվում, վարորդը մեքենայից չի իջնում, այսինքն որը եթե տես մտածում եմ վտանգը կորոնավիրուսի տարածման, այդ վտանգը չի կարա լինի։ Էկոնոմիկայի նախարարություն դիմել են, նույն պատասխանն են ստացել, ինչ մեզ այսօր տվեցին։ Թասկումը զբաղվում ենք տեղյակենքը եւ այլն։ Կորոնավիրուսը կազդի մեր երկրի տնտեսության վրա։ Այս մասին խորհրդարանում էկոնոմիկայի նախարարին հարցրել էին փետրվարի 12-ին, երբ վիրուսը դեռ Իրան չէր հասել։ Մենք գիտում ենք, որ դեռևս այդպիսի խորության խնդիր չկա եւ Հայաստանի տնտեսական զարգացումները այսօր եւ առաջիկայում էապես այդ երևույթից ազդվել չեն կարող։ Այս հայտարարությունից մոտ 3 շաբաթ անց այսօր որոշվել է սահմանափակել Իրանից Հայաստան, Հայաստանից Իրան բեռնափոխադրումները, մինչև մարտի 24-ը երկարաձգել իրանցիների եւ հայաստանցիների փոխայցելությունների արգելքը։ Ինչ կարժենա մեր տնտեսության համար կառավարության այս քայլը, հաշվի առնելով, որ Վրաստանի սահմանին էլ հայ բեռնափոխադրողները խնդիրներ ունեն։ Պաշտոնական պարզաբանումներ դեռևս չկան, տնտեսագետները նախնական հաշվարկներ են արել։ Բեռնափոխադրման տեսանկյունից ազդեցությունը կլինի չնչին, բայց եթե նայում ենք զուտ զբոսաշրջության տեսանկյունից, ապա այստեղ կունենանք լուրջ խնդիրներ, մասնավորապես Իրանի զբոսաշրջիկների այցի հետ կապված, ինչպես գիտենք, առաջին երամսյակը Իրանից մոտ բավականին ակտիվ է։ Տնտեսագետի խոսքով չափազանցված են ամերիկյան բանկի կանխատեսումները, թե կորոնավիրուսի պատճառով աշխարհին տնտեսական ճգնաժամ է սպառնում։ Եթե դիտարկենք, որ Չինաստանը առհասարակ գլոբալ խաղացող է եւ համախառը ներքին արդյունքի տեսանկյունից անվանական հնայով զիջում է միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներին, բնականաբար որոշակի վերադասավորումներ կլինեն։ Ըստ Արաքելյանի, քիչ հավանական է, որ կրկնվի 2008-ի համաշխարհային տնտեսական կոլապսի սցենարը։ Մոտակա 2-3 ամիսները կարծում եմ արդեն վտանգը կանցնի հաշվի առնելով այդ վիրուսի յուրահատկությունը ջերմաստիճանի հետ կապված։ Ըստ համաճարակաբանների, վիրուսն ակտիվանում է սառը եղանակին, իսկ առջևում ամառ է, բայց սա զբոսաշրջի կորցրած բիզնեսմեններին չի կարող մխիթարել։ Նրանց դժգոհությունները խորհրդարանում բարձրաձայնել է խոշոր սեփականատեր պատգամավոր Գագիկ Ծառուկյանը։ Կորոնավիրուսի վարակի կասկածանքով 32 քաղաքացու ծաղկաձորում մեկուսացնելուց հետո Հայաստանի տուրիստական գլխավոր հասցեն ժամերի ընթացքում դատարկվել է։ Բայց ես բան ոչ կարելի ան, ասեմ, նույն պահին հենց ասել են, անմիջապես սաղ իշքան կար, պատվեր կար, հեչարեցին, եղածներն էլ թողեցին գնացին։ Թերհավատներին Ծառուկյանն առաջարկում է ծաղկաձոր գնալ ճանապարհածախ սնիր վրա։ Տարոն Կոխլիկյան, Մուշեխով Սեփյան, Հայլուր։